Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը դեկտեմբերի 29-ին ներկայ է եղել ոստիկանության և փրկարար ծառայության ստուգատեսին։ Ծառայությունների ղեկավարները նախարարին ներկայացրել են տոներին ընդառաջ օպերատիվ իրավիճակը և ուժեղացված ծառայության համատեքստում ստորաբաժանումների ընդհանուր պատրաստվածությունը։ Նախարարին է ներկայացվել օգտագործվող հատուկ տեխնիկայի և սարքավորումների հագեցվածությունը։ Արփինե Սարգսյանը հանձնարարել է ուժեղացնել հսկողությունը առևտրի կենտրոնների շրջակայքում, ճանապարհներին և հասարակական ու բոլոր մարդաշատ վայրերում, ապահովելով քաղաքացիների անվտանգությունը։ Բարձր գնահատելով հանրապետության ավտոճանապարհներին փրկարարների և ոստիկանների 24/7 ռեժիմով ծառայությունը, հորդորել է շարունակել եղանակային փոփոխություններով պայմանավորված բարդ իրավիճակներում քաղաքացիներին օգնություն ցուցաբերելու և ահազանգերին օպերատիվորեն արձագանքելուն ուղղված միջոցառումները։ Նախարարը նշել է, որ հատկապես տոնական օրերին հանրային անվտանգության ապահովումը առավել համակարգված մոտեցում է պահանջում, հորդորելով ծառայողներին կենտրոնանալ հնարավոր դեպքերի, պատահարների կանխարգելման վրա։ Արփինե Սարգսյանը ոստիկաններին հանձնարարել է շարունակել խիստ վարչարարությունը օրինախախտների նկատմամբ, հատուկ ուշադրություն դարձնել ոչ սթափ վիճակում, ինչպես նաև առանց ձմեռային ամադողերի տրանսպորտային միջոցներ վարելու դեպքերին։ Ձեզ էլ են տանը սպասում, ինչպես որ մյուս քաղաքացիներին, այնպես որ ավելի անվտանգ գործեք, որ կարողանաք նախ մյուսներին օգնեք և երկրորդ դուք էլ անվտանգ մնաք ու խնդիրներ չունենաք։ Նախարարը բարի և անփորձանք ծառայություն է մաղթել փրկարարներին ու ոստիկաններին։ Ստուգատեսից հետո ստորաբաժանումները անցել են ուժեղացված ծառայության։